Լաչինի միջանցքի շուրջ իրավիճակը լուրջ է և պետք է շտապ լուծումներ գտնել։ Ես անհամբեր սպասում եմ քննարկումներին։ Իր Թվիտերյան միկրոբլոգում գրել է Հարավային Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը։ Նա հավելել է, որ Եվրամիության նպատակը հայ-ադրբեջանական համապարփակ կարգավորումն է։ Այսօր Բրյուսելում կայանալու է Եվրամիության արտգործնախարարների հանդիպումը, որի ժամանակ կքննարկվի Հայաստանի շուրջ իրավիճակը։ Նախատեսված է հաստատել Եվրամիության նոր առաքելությունը Հայաստանի համար, որը պետք է նպաստի կարգավորմանը տարածաշրջանում։ Ըստ Եվրամիության հատուկ դիվանագետի, իրենք մտահոգությամբ են հետևում Լաչինի միջանցքի շուրջ տեղի ունեցող իրադարձություններին և ջանքեր են գործադրում իրավիճակը կարգավորելու համար։ Մեծ Բրիտանիայի նախկին վարչապետ Բորիս Ջոնսոնն այցելել է Ուկրաինայի Բուչա և Բորոդյան կայաքաղաքներ։ Այցի մասին պաշտոնական հայտարարություն չի եղել, քանի որ Ջոնսոնն այժմ ոչ մի պաշտոն չի զբաղեցնում։ Նրա Ուկրաինա այցի նպատակը չի բացահայտվում։ Այս շաբաթ նա Դավոսում հանդիպել էր Ուկրաինայի ներկայացուցիչների, մասնավորապես Կիևի քաղաքապետ Վիտալի Գրիչկոյի հետ։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը աշխատանքային այցով ժամանել է Հարավաֆրիկյան Հանրապետություն։ Սպասվում է նրա հանդիպումը Հարավաֆրիկյան Հանրապետության արտգործնախարար Նալեդի Պանդորիի հետ, որից անմիջապես հետո արտգործնախարարը կսկսի իր աֆրիկյան շրջագայությունը։ Եվրոպական խորհրդի ղեկավար Շարլ Միշելն ակնկալում է, որ Եվրամիության երկրների ղեկավարները նոր լիցք կհաղորդեն քննարկումներին Ուկրաինային աջակցելու համար Ռուսաստանի բանկի սառեցված ակտիվներից միջոցները Կիևին ուղղելու վերաբերյալ։ Հիշեցնենք, որ Եվրահանձնաժողովի տվյալներով Եվրամիության երկրները սառեցրել են Ռուսաստանի կենտրոնական բանկի 300 միլիարդ և ռուս գործարարների միջև 20 միլիարդ եվրո ակտիվները։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն հայտարարել է, որ Բելարուսի տարածքով Եվրոպական Միություն ուղևորվող փախստականների հոսքը չի դադարում։ Նրանք խնդրում են իրենց որոշակի ծառայություններ մատուցել, կերակրել, խմեցնել, տաքացնել, բուժել։ Մենք անում ենք դա, բայց չի դադարում մարդկանց հոսքը Ասիայի հյուսիսից, Աֆղանստանից, Իրանից։ Մենք դա արձանագրել ենք, ասել է Լուկաշենկոն։ Ռուսաստանի Դաշնությունում Միացյալ Նահանգների նոր դեսպան Լին Թրեյսին առաջիկա օրերին կժամանի Ռուսաստան, այս մասին լրագրողներին հայտնել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի փոխնախարար Սերգեյ Ռիբյակովը։ Նրա խոսքով դեսպանի ժամանումից հետո կշարունակվեն ռուս-ամերիկյան հարաբերությունների խնդրահարույց հարցերի շուրջ խորհրդակցությունները։ Լուսինե Ղարսայան, Իրական Լուրեր։